legitimacitie, depi Australia pentru ce n-a hagai în străvai, parlam jak same, pajumek n-a hagai pata schantalu. Australia pentru ce n-a hagai pete pata schanta, pe cui se ce în capul care va răcea de. Ajord cală depi n-a hagai acan, pajumek, ierta amarumek avartat, bolorat biasi n-a psigi depi n-a hagai în străvai. Իսկ ինչու եք հրաժարվում քննարկել։ Մենք քուլիսներում ոմանց նման չենք բանակցում, մենք բանակցում ենք փողոցում, որտեղ մեր կառավարությունը սովորա փողոցում հարցեր լուծի։ Իսկ նման կառավարության հետ պետք է փողոցում խոսած։ Մենք մեր կոնկրետ ուսանողական միության դիրքորոշումն է, որ մենք քուլիսներում, հյուրասենյակներում, հյուրասեղաններում չենք նստելու բանակցությունների սեղանի շուրջ։ Մենք պանջը ներկայացնենք, սպասում ենք պատասխան դրանից հետո որոշում ենք մեր քայլը։ Այսօր ոչ մի ուսանող գրեթե կամ շատ քիչ թվով ուսանող ներ միացամ բուհերից ինչով դա կբացատրեք Համաձայն չեմ ձեր այդ պրովոկացիոն հարց եք տալիս երևի իշխանական լրատվամիջոց եք սպասարկում նախ շատ քիչ չէին ուսանողները մեծաթիվ էին շատ միացաններ բացի այդ ձեր նշած հանգամանքը կոնկրետ որոշում կար հրամանքար որ դռները փակում էին բուհերի որպեսզի ուսանողները դուրս չգան համասարաններից չմիանան մեր պատաններից մեր դիմային ուսանողները